Հանրային հեռուստան գերության հետ միասին մենք համագործակցությամբ ստեղծել ենք հնարավորություն դասախոսությունների և դասերի անցկացման հենց հեռուստաընկերության եթերում 8:30-ից ամեն առավոտ մինչև 9:30 կլինեն ուրեմն դասեր, այնուհետև դրանք կվերսկսվեն 11:30-ից մինչև 12:40։ Բացի այդ, եւս շատ լավ առաջարկ ենք ստացել մեր գործընկերներից Յուքոմից, իրենք առանձին ալիք են տրամադրելու ուրեմն նման դասերի համար և ամբողջ օրը 24 ժամվա ընթացքում մենք ունենալու ենք նման դասընթացներ։ Իհարկե հիմա կաղածավալը մի փոքր քիչ լինի, բայց հիմա արդեն գնում են ձայնագրություններ, մենք հավաքում ենք ուսուցիչներ, որոնք դասախոսություններ և դասեր կկարդան և դրանք կմատուցվեն մեր աշակերտներին։ Եվս մեկ լուր, մենք ունենալու ենք առանձին YouTube-յան ալիք, սա խնդրում եմ հատուկ շեշտենք, որտեղ հավաքվել են բոլոր այս նյութերը, և այդ YouTube-յան ալիքի այցելությունների տրաֆիկը Յուքոմ ընկերության ուրեմն հաճախորդների համար լինելու է անվճար, այսինքն եթե դուք մտնեք այդ YouTube-յան ալիք լինելով Յուքոմ ընկերության հաճախորդ և այնտեղ YouTube-ի այդ նյութերը դիտեք, դա ձեզանից տրաֆիկ չի տանելու, և սա շատ ողջունելի նախաձեռնություն է, և վստահ եմ, որ մյուս մեր օպերատորները կմիանան այս նախաձեռնությանը, և այդ հնարավորությունը կստեղծեն մեր քաղաքացիների համար։ Մենք այս ընթացքում առաջիկա 1-2 շաբաթների ընթացքում կփորձենք հասկանալ այն ծավալը հեռավար կրթության, որ իրականացում է, սկսած պրիմիտիվ գործիքներից, ասենք, չգիտեմ, էլ-փոստի միջոցով ուրեմն առաջադրանքներ տալու և ստանալու, և վերջացած ուղիղ տեսակապերով տարբեր ուրեմն սոցիալական հարթակների, մեսենջերների ուրեմն հարթակներում ուղիղ տեսակապով և խմբային ուրեմն տեսակապերով դասեր անցկացնելուց, առաջադրանքներ տալուց, ես ամբողջ ծավալ ուսումնասիրելուց հետո 2 շաբաթվա ընթացքում մենք կհասկանանք, թե որքան արդյունավետ այն իրականացվում, և արդյոք մենք արտակարգ դրության ավարտից հետո ուրեմն ստիպված չենք լինելու կամ երկարացնելու և լրացուցիչ պարապմունքներ նշանակելու։